Մենք շատ երաշտական ընտանիք ենք։ Ստի դրա համար իմ հրաշք ամուսինը պատվիրել է GBL կալոնկա։ Եվ այսուհետ մեր տնից լսվելու է ցկցկոցի ձայններ։ Այդ էս թույննի զերո։ Պապան ինչ է առել։ Let's party! Let's party! Գիվել պարտի, հիմա, հիմա ինք պտի գրանձյոզնի, արտարակուշը պտի զվոքանի։ Նիզեր են սկզվից են ինչ հորեց էդ։ Ah, Hajiga, as come sans tu, tu es chez moi.